Նախ ասեմ, Մետրյանը մեր ուրախալու խաղաղական չկա պատվիրատություններ կազմելու խնդիր, մի առիտով ասել եմ, չեմ ուզում ավելի իմ կտված ասել, յուրաքանչյուր խաղաղական խնդիր ունի բարձրագույն մարմինները, դրանք խորհուրդներն են, վարչություններն են, այս խորհուրդությունը ինչպես, և կան ուսավության լիդերներ, նախագահներ, դերասաններ, այսինքն երկխոսելու այսպես ասեմ կամ բանակցելու համար ուսավությունները ընտրել են այդ մոդելը։ Նոր տերմինոլոգիաներ, որ ինքոքի մենք, ինքոքի դուք պիտի բանակցել, խորդացել, որ լիազորություններով ինչի համար, կարևոր ուսավությունը հենց ինքը էլ ստրուկտուրան է կամ քաղաքականությունը, որ իր մարմինները ստեղծել է հենց այդ նպատակով։ Դա է պատճառը, որ ասում ենք, որ մենք պատրաստ ենք ցանկացած քաղաքական ուժի հետ խորդակցելու, խորելու, հարցեր քննարկելու և այսպես միաբերվածություն, ինչպես հատ է առաջադրում, կարծում եմ, սա քաղաքական լարիքում փորձում է այլ ուսանողների նկատմամբ մոնոպոլ կարգավիճանը ստեղծել։ Կիարումը ասացի, որ բոլոր երեխաները մանկապարտեզի կրթության տարիներից պուտունից են խաղում, որ են աշխատել կազմում։ Այս մարդիկ հիմա դեռ պուտունից խաղալու վիճակում են։ Մենք այդ խաղը չենք ուզում խաղալ մասնակցել, բայց խնդիրների թելադրանքով կարողանանք քննարկումներ կազմակերպել։